Ողջույն ձեզ, սիրելի ընկերներ, մենք հիմա Ապարանի Երի Պատրուս գյուղում ենք գտնվում, նոր բացված ճոպանուղին է, ճիշտ է, մի քիչ ցուրտ է, բայց հրաշք տեղը, հիմա ցույց կտամ ճանապարհը։ Նայեք ինչ հրաշք տեսարանա, չորս կողմը անտառներա, տակն է տեսահողինա, դա օգորտների համար, ու չորս կողմը լեռներնա։ Իրոք հիանալի տեղա ընտրված ճոպանուղի կառուցելու համար, գրեթե ասանք տեղ շատ հիանալի ու հիանալի էր, խորդ կտան բոլորիդ կակ, շատ հոյակապ տեղ է, այնպես որ առանց մտածելու կարագակ ընտիր տեղ է։ Միշտ նոր հանդիպում։